Եվ այսպես ժողովուրդ օրաթերթը գրում է. Նիկոլ Փաշինյանի երբեմնի սիրելի Հակոբ Սիմիդյանը, որը դեռ վաղուց տարածված լուրերի համաձայն Նիկոլ Փաշինյանին 2008 թվականին թաքցրել էր սեփական տանը, հեղափոխությունից հետո պաշտոնից զգալի առաջխաղացում է արձանագրել։ Սիմիդյանի յուրաքանչյուր հաստիկ եւ պաշտոն մշտապես եղել է Փաշինյանի կողքին կանգնելով սկսած դարեսկիզբ ՍՊԸ-ի տնօրենի տեղակալ լինելուց մինչև շրջակա միջավայրի նախարար։ Հավելենք, որ հիշյալ ՍՊԸ-ն Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակի հրատարակիչն է։ 2013 թվականին քաղաքացիական պայմանագիր վերադարձի հիմնադրամի տնօրեն է եղել։ 2018-ին, երբ Հայաստանում արդեն քաղաքական իշխանություն էր փոխվել, Կոնդի առանձնատների տնտեսության ՊՕԱԿ-ի տնօրեն, նույն տարում տարածքային կառավարման եւ զարգացման նախարարի տեղակալ նշանակվել։ Սիմիդյանը սպորտին էլ է առնչվել, 2020-ին հասարակական հիմունքներով ՀՖՖ նախագահի խորհրդական է նշանակվել։ ԱԺ 7-րդ գումարման ժամանակ ստանձնել է «Իմ քայլը» իշխանական խմբակցության քարտուղարի լիազորությունները, հետպատերազմյան 8-րդ գումարման խորհրդարանում մանդատ չի ստացել։ 2021-ի օգոստոսին նորից գործադիր է գործուղվել, սկզբից վարչապետի խորհրդականի պաշտոնում էր, այժմ շրջակա միջավայրի նախարարի պաշտոնում։ Հակոբ Սիմիդյանը ոչ 2024 թվականի անշարժ գույքի եկամուտների ծախսերի եւ շահերի հայտարարագրի համաձայն է անշարժ գույք հայտարարել, ոչ էլ 2019 թվականի տարեկան հայտարարագրում։